Մինչ բուն հարցին անդրադառնալը երկու նախկինից հենց եկած չարչրկված դրվագ, պարոն Ավինյան, վերջապես հոկտեմբերին հանձնարարեցիք այդ հենաշարժական խնդիրներով երեխաների դպրոցին ավտոբուսներով աջակցելու հարցը, հետո դեկտեմբերին պարզվեց, որ հետադարձ աճուրդ պետք է լինի։ Հիմա փետրվարն է, այսա մոտենում ենք 6 ամսվա սահմանագծին, մեր օրերում այս տեխնոլոգիական զարգացած դարաշրջանում ավտոբուսի ձեռքբերումը չեմ կարծում 6 ամիս կարա տևի էլի։ Դրա հետ կապված ակնկալում եմ ինչ-որ հստակ տեղեկություն։ Երկրորդը դերասան Վահագն Սիմոնյանի հետ կապված դեկտեմբերին ես հարց բարձրացրեցի, որ մարդը փաստացի անտուն է մնացել։ Ճիշտ է, այնտեղ հետո Facebook-յան ակտիվություն տիրեց, տարբեր մարդիկ հայտարարեցին, որ շատ արագ կկարգավորեն այդ հարցը, բայց առ այս պահ այդ հարցը կարգավորված չի, ես խոսել եմ պարոն Սիմոնյանի հետ, ասում է վերջին տարբերակ, եթե բնակարանի հարց չի հնարավոր լուծել, գոնե մի հատ դոմիկ տվեք, ապարանում հող ունեմ, այդ դոմիկը դնեմ ընդեղ, ես կապրեմ, էլի գող կլնեմ, դրա հետ կապված էլ ակնկալում ենք, որ որոշակի սոցիալական հանձնառություն կունենա քաղաքային իշխանությունը եւ հիմա ընթերցեմ բնակիչներից եկած տեքստ առանց մի կետ կամ ստորակետ ավելացնելու։ Բարև ձեզ, Նոր Խարբերդի բնակիչների անունից ձեզ խնդրում եմ բարձրացնել Նոր Խարբերդի գազաֆիկացման հարցը։ Այս հարցով զբաղվող բոլոր կազմակերպություններին տարբեր ժամանակներ դիմելուց ու ոչինչ չպարզելուց հետո դիմում ենք ձեզ։ 23 թվականին մեծ ինտենսիվությամբ մի քանի փողոցում խողովակաշար անցկացնելուց հետո նույն թվականի դեկտեմբերին այդ աշխատանքները դադարեցին եւ առ այսօր որևէ տեղաշարժ չկա։ Խողովակներն արդեն սկսել են ժանգոտել, իսկ հենասյուներից որոշները արդեն ընկել են։ Իսկ մենք սպասում ենք ու սպասում։ Ամեն տարի սպասում ենք, որ վերջապես գազ կունենանք։ Թաղամասը համարվում է Շենգավիթ վարչական շրջանի տարածքինը, որտեղ Երևանյան ոչինչ չկա, հարկերից բացի։ Խնդրում ենք ավականունիստներից մեկի ժամանակ բարձրացրեք նաև այդ հարցը։ Ես հասկանում եմ, որ Հայրուս Գազարդի տիրույթում է, բայց բնակիչներն էլ իրենց կենցաղը, իրենց ապրուստը, իրենց շարժը, իրենց պայմանները այդուհանդերձ պիտի որ քաղաքային իշխանության հոգացության ներքո գտնվեն, հուսամ որոշակի պաշտոնական խողովակներով ընթացք կտակ այս հարցին։